Եվ այսպես ուշադրություն։ Արդյոք չինացիները կմիանան Իրանին թե ոչ։ Եթե միանան, նրանց վերջը եկել է։ Կարևոր, քիչ առաջ Իրանը հաստատեց Հայաստանի սահմանի խախտման դեպք է գրանցվել, Արմեդիա.ինֆոն գրում է։ Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-նախարարի հետ հանդիպումից հետո Իրանի ԱԳՆ-նախարար Աբդուլլահյանը մեկնել է Մոսկվա Լավրովի հետ բանակցություններ վարելու։ Ակնկալում ենք, որ Ռուսաստանը կարձագանքի եւ զգայուն մոտեցում կցուցաբերի տարածաշրջանի երկրների սահմանների հնարավոր փոփոխությունների նկատմամբ, իրնագործակալության փոխանցմամբ լրագրողներին ասել է Աբդուլլահյանը։ Նա ակնկալում է նաեւ, որ Ռուսաստանը նույնպես զգայուն կլինի Հաբեկիչների առկայության և տարածաշրջանում սիոնիստական ռեժիմի գործողությունների նկատմամբ։ Իրանը այսպիսով վերահաստատում է Հայաստանի հարավի օկուպացիայի հավանականությունը, ինչն ավելի վաղ չէր բացառել Իրանի զինված ուժերից համակային զորքերի հրամանատար գեներալ Կիոմարս Հեյդարին։ Իրանի ռազմաքաղաքական ղեկավարության Հայաստանի Հանրապետության սահմանների վերաձևման և շրջանում Հաբեկիչների ու սիոնիստական ռեժիմի ներկայության վերաբերյալ կոշտ հայտարարություններից հետո Իրանի ԱԳՆ-նախարարը բանակցություն է վարելու Հայաստանի մասնատման ու ինքնիշխանությունը վերացնելու ծրագրի գլխավոր նախաձեռնողի Ուշահարուի Ռուսաստանի ԱԳՆ-նախարարի հետ։ Իրանի դեմ դեմարշը Բաքուն իրականացնում է Մոսկվայի առաջնորդությամբ, և դա Իրանում լավ գիտեն։ Բաքուն ՌԴ ռազմավարության մեջ հսկում է հայկական և իրանական ուղությունները։ Բաքվի օկուպացրած շրջաներում Ահաբեկիչների ու սիոնիստական ռեժիմի ներկայությունը, որն անհանգստացնում է Իրանին, նույնպես համաձայնեցված է Ռուսաստանի հետ։ Արցախյան 2020 թվականի պատերազմի ընթացքում Սիրիաց և Արցկաների ու Ահաբեկիչների, ինչպես նաև սիոնիստական ռեժիմի ներկայության հարցում Կրեմլի ունեցած դերակատարությանը բազմիցս անդրադարձել ենք։ Զուր չէ, որ Իրանի ԱԳՆ-նախարարը Լավրովի հետ հանդիպմանը մտադիր է քննարկել նաև Աֆղանստանի իրավիճակը։ Ավելացնենք միայն, որ ռազմական գործողությունների ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը ԶԼՄ-ներով ձևական աղմուկ բարձրացնելուց հետո հայտարարեց, որ Ահաբեկիչներն այլևս վտանգ չեն ներկայացնում։ Իսկ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո Լավրովը Իրանին հավաստիացնում էր, որ Հայաստանի հարավում կոմունիկացիաների ապաշրջափակումը չի հարվածի Իրանի տրանզիտային ու տնտեսական շահերին։ Երևում է, չեն կարողացել համոզել երկու հարցում էլ, և չէին կարող համոզել Սոչիում Պուտին-Էրդողան համաձայնությունները Իրանի մոտ կասկածներ չեն թողել։ Նոյեմբերի 9-ը ոչ միայն Հայաստանի, այլևս տեյության Իրանի մեկուսացման ու մասնատման հեռանկարի մասին է։ Երբ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարում է, թե Հայաստանը երբեք չի ներքաշվի Իրանի դեմ դավադրությանը, երևում է, չի պատկերացնում ռուս-թուրքական եռակողմ հայտարարության խորքնու մասշտաբը, որի անվերապահ կատարմանը իրենց հավատարմությունն են հայտնել Հայաստանի Հանրապետության իշխող խումբն ու խորհրդարանն անցած ուժերը։ Դուրս եկա նախագահի հետ հանդիպումից և զանգեցի Դավիթ Օրոյանին։ Հեռախոսը վերցրեց նրա քարտուղարը և ասաց. Նոր ատեր Գրիգորյանցը փակագծեր բացեց, Best Times Կետրուն գրում է. Առաջին լրատվականի զրուցակիցն է ԽՍՀՄ և ՌԴ զինված ուժերի գեներալ լեյտենանտ 1992-ից 1995 թվականների Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պետ, 1993 թվականի Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Նոր ատեր Գրիգորյանցը։ Պարոն գեներալ, հավանաբար տեղյակ եք, որ կալանավորվել է պաշտպանության նախկին նախարար Դավիթ Օրոյանը, պաշտպանական գերատեսչության մի քանի այլ պաշտոնյաներ ևս։ Նրանք մեղադրվում են խոշոր չափերի գումար հափշտակելու մեջ։ Ինչպես է գնահատում այս ամենը, ինչ դերակատարումներ ունեք։ Ես Դավիթ Օրոյանի հետ ծանոթ չեմ, բայց կարող եմ ասել հետևյալը. Պատերազմից մեկ ամիս առաջ եկել եմ Հայաստան, ինձ հրավիրել էր ձեր երկրի նախագահը։ Ես դուրս եկա նախագահի հետ հանդիպումից և զանգեցի Դավիթ Օրոյանին։ Հեռախոսը վերցրեց նրա քարտուղարը, ինչ որ գեներալ էր։ Ես ասում եմ, որ շատ կարևոր խոսակցություն ունեմ պաշտպանության նախարարի հետ երկրի ու զինված ուժերի անվտանգության վերաբերյալ։ Խնդրեցի, որ փոխանցեն նրան, որ վաղը հետ են վերադառնալու Ռուսաստան ու հանդիպումը շատ շտապ է։ Ինձ ասացին, այո, պարոն գեներալ, հիմա կզեկուցենք։ Անցնում է 30 րոպե, այդ քարտուղարը զանգում է ինձ, հետո իմացա, որ նա էլ ինչ-որ գնդապետ է։ Ասում է, պարոն գեներալ, ես նրան զեկուցեցի, ինձ ասաց վաղը նիստի եմ։ Ես ասում եմ, հիմա արդեն ժամը 17:30 է, ես պատրաստ եմ հանդիպել ցանկացած ժամ, թեկուզ գիշերը, շատ կարևոր է քտների տակ պատերազմ է։ Նորից ասում եմ, պարոն գեներալի, իրեն երկու անգամ ասել եմ, ինձ պատասխանել է վաղը նիստի է։ Տղամարդավարի ասաց հետևյալն է, թող գնա գրողի ծոցը կամ ավելի վատ, ես էլ փոխանցեցի, այդ անձնավորությանը փոխանցեք, որ ես իմ ընկերների հետ Տեր Պետրոսյանի հրավերով հիմնել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, ու այդ բանակը պաշտպանում է երկրի անվտանգությունն ավելի քան 30 տարի, իսկ ինքն այդ կառույցում ընդամենը մի կտոր հաց է վաստակում ու փաստորեն չի ցանկանում հանդիպել վետերան
Իրանների հետ, ովքեր գիտեն բանակի հոգին, իսկ հիմա ես ինչ կարող եմ ասել։ Այդ մարդուն պետք է պատժել, որովհետև նա մեծամիտ ու ամբարտավան գործիչ է։ Նա չցանկացավ խոսել այն մարդկանց հետ, ովքեր շատ բան գիտեին պատերազմի, սպասվող գործողությունների, թշնամու ու նրա քայլերի առանձնահատկությունների մասին։ Դավիթ Օնոյանը չցանկացավ ինձ հետ հանդիպել, ինչդեռ ես հատուկ էի Մոսկվայից եկել, բայց կարող եմ ասել, հիմա եթե նրան ուզում են պատժել, դա իրավապահ մարմինների գործն է։ Ես իրավաբանությամբ չեմ զբաղվում, բայց վրտոված եմ իր գործողություններից։ Եվ վերջում ուզում եմ ավելացնել. Նա ինքնաթիռներ է գնել։ Ես զանգում եմ իմ ընկերներին, ասում, ինչու եք ինքնաթիռներ գնում։ Հայաստանին դրանք պետք չեն։ Եթե պետք են ինքնաթիռներ, ապա ոչ Սու-25։ Ես դեռ Աֆղանստանից գիտեմ, որ դրանք օթային տանկ են, իսկ արագընթաց ինքնաթիռները միայն թռչում են, իսկ Հայաստանի տարածքը դրա օթային կռվի համար փոքր է։ Միայն եթե թռնի պոչով կարող եք կպնել Նախիջևանին, մի հատ էլ շրջվի Վրաստանին, Ռուսաստանը ու 400 է վաճառել Թուրքիային, նա էլ դա բերել է Հայաստանի սահմանի, որ հարվածի այդ ինքնաթիռներին։ Ինչ եք անում, դրա փոխարեն պետք էր գնել մեծ քանակությամբ անօթաչ ու թռչող սարքեր, որովհետև սպասվող պատերազմը ռոբոտների պատերազմ էր, բայց միևնույն է, իրենք դա արեցին, թեպետ ես իշխանություն չունեմ հոգիս շատ է ցավում մեր հայ ժողովրդի Ղարաբաղի անվտանգության համար։ Կարծում եք, ռազմական գիտելիքների պակասությունից էր պատճառը, որ մենք պարտություն կրեցինք պատերազմում։ Իհարկե, նայեք պատերազմի ժամանակ ինչ արեցին։ Հանկարծ Վաղար Շաքարությունյանին հրավիրում են որպես խորհրդական։ Ես իր դեմ ոչինչ չունեմ, նա լավ մարդ է, բայց մասնագետ չէ։ Վարչապետի հետ միասին կոչ են անում, որ կամավորականները գնան Կրիմ։ Ինչ կամավորականներ, սա ինչ է, ֆիդայական պատերազմ է։ Դրա փոխարեն պետք էր մոբիլիզացնել զինված ուժերը։ Ահա նման խորհրդականները վարչապետին փաստի առաջ կանգնեցին։ Վարչապետն էլ ռազմական գործողություններով չի զբաղվում, նա պետք է համագործակցեր գլխավոր շտաբի հետ, իսկ նրանք իրար դեմ կռվում էին։ Սա ինչ վիճակ է, վրթոված եմ, խոսք եմ տվել ինքս ինձ, որ երբեք այլևս չեմ գալու, նույնիսկ եթե հրավիրեն։ Ձեզ հետ հնարավոր չէ խոսել, բարդակ ու քաոս են ստեղծել։ Իսրայելն Ադրբեջանը տեղակայել 2F-35 գործանիչ Իրանին հարվածներ հասցնելու համար։ Թեհրանի մերձակայքում գտնվող Իրանի գաղտնի միջուկային օբյեկտի վրա հարձակումը, որը ասվել էր նախորդ շաբաթ, կարող էր իրականացնել իսրայելական F-35 գործանիշները։ Ըստ այլ պահի հրապարակման, որը տեղեկությունը ստացել է իսրայելական ռազմական բարձրաստիճան աղբյուրներից, իսրայելի պաշտպանական ուժերը տարածաշրջանում հակամարտության բռնկման ֆոնին առնվազն 2 F-35 գործանիշներ են տեղափոխել Ադրբեջան, հատուկ Իրանին հակազդելու համար, եւ այդ գործանիշները կարող են օգտագործվել Իրանի Իսլամական Հանրապետության միջուկային օբյեկտի վրա հարվածներ հասցնելու համար, փոխանցում է ավիապրոն։ Իրանի եւ Ադրբեջանի միջև ճգնաժամի սրման ֆոնին Բաքուն ընդունեց իսրայելի պատվիրակությունը։ Սաուդյան Էլ-Պահ թերթի փոխանցմամբ իսրայելի ներկայացուցիչները հավաստիացրել են Ադրբեջանի իշխանություններին իրենց աջակցության եւ պատրաստակամության մասին ընդդեմ իրանական ագրեսիայի։ Հրատարակության աղբյուրները պնդում են, որ Ադրբեջանում եղել է իսրայելական ռազմաօթային ուժերի 2 F-35 ինքնաթիռներ։ Իսրայելը նաեւ պատրաստ է լրացուցիչ ուժեր ուղարկել տարածաշրջան։ Բացի այդ, Ադրբեջանը մտադիր է իսրայելի հետ պայմանագիր կնքել միջին հեռարարության կառավարվող հերթերներին հակազդելու համար նախատեսված Հեց-3 հակարթերային պաշտպանության համակարգերի գնման վերաբերյալ։ Այս հնարավոր ռազմական պայմանագրի մանրամասները ներկայումս անհայտ են, հայտնում է Defense Romania Եվրոպական Հրատարակությունը։ Այս մասին գրում է Yerevan Times-ը։